Jemur voje mu kuinsir bo amen. Tun ginerum meç ortnyales. Sirel avadatsyoner aysor hay yegeretsvo 5 tagavar doneren 4 tagavar ne verapokhumun surp aspazazna. Urakh uzvartnishenk mer avantagan u donagan orer. Yet donagan u avantagan orer jogovurti imas chen nergayetsner ayna dem jogovurti gskisi kaykaybir. Donagan u avantagan orer jogovurtneru mushaguytu antsyalı batmutyunu u gentsagı gardasolatsunen. İskanont verişumu gamnuşumu ait havaka ganutyan gam jogovurtin eutyan koya deman u gensuna gutyan kasterinen. Vurkan adem vormenk meravan tagan u donagan oreri verişenk ait kanaden u koya deven u gabrink gımınan niyasnaganutyan meç gevçen kaykaybiz. Հայ ժողովրդական, ավանդական ու եկեղեցական դոները տարերը շարունակ նշվելով կփոխանցվին սերունդ-սերունդ, որոնք ձունուն տարածեն հայ ժողովրդի ուրույն կենցաղեն, մշակույթեն, հավատքեն, սովորություններեն, ավանդություններեն ու անցյալի գտագումներեն. Հայ ժողովրդի դոները պատմական էր կհասնի Naha Kristoneyagan, Hetanosagan, Pagan, Hin Şirçanların, Ayt Şirçanların, Donahan Tesneru, Nişana Gutyunu, U, İmastı Gıgapver, Gırabaş Tutyanet. U Doneri Gınıvir Bey'in Çaspasnerun. Yetbor, Hay Jovurtu, Kristoneyutyunu Baştın Abes, Vorbes, Pedagan Grom Puntunec, Donere Voron Mezamastutyan, Naha Kristoneyagan, Hay Genki Meç İprev Avantagan, Doner Amrabuntu Vazeyin. Kristoneyagan Şirçanin Al, Ayt Doneri, Kristoneyutyan Iskın Smukneru Harmaratsınılo, Şudolun Tünelutyun Kıdan Kristonya Hay Genki Meç. Hay Yegeretsmo Gome, Ayt doneru yegeretsagan voroş anun ner dırvelov yev hay jogovurti gomeal üratsvelov tarerey ver hay genki meçkı ver ayşvin ugu donbin ayt donagan ve antagan orer. Aysor hay arakelagan yegeretsin gınışe surpaspazazni vera pohman donu vor hay yegeretsvo hink dağavanderin mine yev gönlü evi Սուրբույս Մարիա Մասպազազնի. Ով է Սուրբույս Մարիա? Պատասխանը բարձ է. Ան Աստվածամայրն է ավետարանիչին պարերով այն գինը, որոն վրա արադորեն իջան Աստուծո շնորները. Այս պատճառով Սուրբույսը եկեղեցվո մեջ կհանդիսանա առաջին այն սուրբը, որ Gündürvi aslı zor kovme, tarnalı ayn ortnyal gine, vor ammena sürp hokpozev zorut yam, kızını asma zortin İsus manugu, am poç aşkari pırgiçi. O ver Maryam, Maryam'ı ayn havada vor ginner, vorir makur gankov, o aslı zor yergühov, Lüyü lüyü kadarın bayrağın il bardağın tümleri mişt hınazan tılalı diroç kançin. Aspazazna donin, yegeretsin, uç miyayın goke goçe anor hıngeli iş adagı, aynaya masna orcevo gişeşti, şeşti gütüne mayriyami mayrağın gerbarin bıra. İskabes an, parin nıman arımov yegav, an nıman zunov mu, որ միշտ ներգա գտնվեցավ Հիսուսի կողքին։ Աչագից ուղղալով անոր լուրությամբ և իր բարեկամ ներգայությամբ։
İskabes, Սուրբույսը ինչ մեծ հավատքով Աստուծո ընձայապերելու համար Հիսուս մանուկը տաճար կտանի։ Աստվածամայրը Հիսուսի անձին նկատմամբ այս խնամքը կշարունակե նույնիսկ այն ժամանակ, երբ Հիսուս կցերնարգե Աստուծո խոսքը տարածելու իր առաքելության։ Օրինակ, Կանայի հարսանիքի ժամանակ կհիշեցնի իր որդին, որ քինին սպարած է, անգթարնա սպասավորներուն, որ Հիսուսը ցույց տալով անոնց կսե ըստ ավանդության Սուրբույս Մարիամը, Քրիստոսի խաչելությունեն էդո, Հովհաննես ավետարանչի խնամությունով, Երուսաղեմի մեջ 12 տարի բահկով ապրել է, իր սիրասուն որդի քերեսման այցելելով, ու անդադար աղոթելով։ Այդ այցելությունները մեկին իրան մոր հայտնվել է Կապրիել հրեշտակապետը և ավետել է իրեն երկնային աշխարհեն, վերուն Երուսաղեմ վերափոխվելու պարիգլուրը։ Տիրամայր Մարիամ Աստվածածին այս պարիգլուրը հայտնել է իր ասկականներուն ու մյուս քրիստոնյաներուն, պատվիրելով, որ զինքը տաղեն Գեթսեմանեի ծորակի մոտ։ Սուրբույս Մարիամ Աստվածածին Հովհաննես առաքյալեն խնդրել է նաև, որ Սուրբ Պատարագը մատուցվի, որպեսզի ինքը վերջին անգամ հաղորդությունը ստանա։ Տիրամայր Սուրբույսը հաղորդություն առնել է վերջ կերտա քնանալու և երբ որ դրամոր մայիջ գվերտ սիրճապատեն առաքյալները սենյակի մեջ աննկարագրելի լույս մը գերևի ու գոհայտնվի Հիսուս Քրիստոս հրեշտակներու ընկերակցությամբ երբ որ դրամայր իր որդին կտեսնե Գավանթեի հոգին։ Սուրբեցին Սուրբույսի երկնային կյանքին վախճանը կանվանե ոչ թե մահպարով, այլ վերափոխում անվանելով, որը դրան մոր երկինք փոխադրվելը կնշանակե։ Սուրբ Պարտոլոմեոս առաքյալը, որ բացակայել հուարգավորության է, վերադառնալով Երուսաղեմ կցանկանա վերջին անգամ տեսնել Աստվածամայրը։ Առաքյալները անոր խնդրանքով կպանան քերեսմանը, սակայն անդեղ չէ Սուրբույսի մարմինը։ Այդ նշանակե, որ Հիսուս իր խոստման համացայն երկինք էր փոխադրել իր մայրը։ Սիրելի հավատացյալներ, այսօր կդոմբի նաև Մարիամ, Մարո, Մարի, Մարիանուշ, Տիրուի, Իսկուի, Սրկուի, Մակրուի, Թակուի, Լուսին, Լուսացին, Լուսապեր, Լուսամար, Լուսունտակ, Արպենիկ, Երանուի, Արեկ, Արևիկ, Աղավնի, Մարկարիտ, Նազիկ, Նազենի, Դենչելի, Հեգրուի, Բերջուի, Անտարամ, Արուսյակ, Հուսինե, Վերքինե, Վերքին, Վերջին, Արշալուշ, Քեղանուշ անունները անվանակոչության դոն։ Ուրախությամբ ու զվարճությամբ նշենք մեր ավանդական ու տոնական օրերը։ Բոլոր այս անունները գրողները առողջ ապրին, անունով լին ապրին։ Սիրելիներ, թող օրդնյալ Ալլահի հիշատակը Սուրբույսի, Աստվածածնի վերափոխման այս տոնը, հոգևոր վերածնունդի հրավեր մնե ուված բոլորիս, և առավելապար բոլոր մայրերուն, և նաև քրիստոնեական ասկածողության այսօր մայրերը օրն է, բոլոր մայրերնա շնորհավոր լինի, որպեսզի Աստվածամայրը Ալլահ մեր կյանքի ճշմարիտ օրինակը, թող տիրոջ օրդնությունը և Սուրբույս Աստվածածնի բարեխոսությունը մեր բոլորին էդ Ալլահ այժմ և միշտ և ավիդյան սավիդենի, ամեն։